Մեծ ամրապուր թիմի աշխատանքի արդյունքն է։ Այս ժողովածուն կարող էր եվ չծանվել, եթե իմ կողքին չլիներ մի շատ լուսավոր ու բարի աղջիկ։ Նրան մեր հերոսամայրերը լավ են ճանաչում։ Մեր Լիլիթ Մովսիսյանի մասին է խոսքը, ով հանձն առավ գտնել այն հովանավորին, ով կհոգար տպագրական ամբողջ ծախսերը։ Այդ մասին մի փոքր ավելի ուշ, իսկ հիմա կուզեմ, որ դեմ հրավիրենք Լիլիթ Մովսիսյանին, ով այս ամբողջ ընթացքում ինձ զգալիորեն օգնել է, մոտիվացրել է և թույլ չի տվել, որ ծուլանամ։ Ամեն անգամ, երբ գրում է իրեն, ասում է, գիտես, էլ ուժերս չեն հերիքում, ուզում եմ այլևս չգրել, չշարունակել, մեկը ոչ մեկ չգիտի, որ գրում եմ, հանգիստ կարող եմ հրաժարվել, ասում էր, չէ, Սոնա, չի կարելի, դու ուժեղ ես, դու կարող ես, քեզ մոտ կստացվի, և որ պահին, որ պատմված կգրում և ուղարկում է իրեն իր կարծիքը ստանալու համար, Լիլիթը միշտ հասանելի էր, Լիլիթը միշտ արթնանում էր, կարդում էր և արագ պատասխանում էր։ Ես ճիշտ ասած չգիտեմ, ավելի սրտադրոփ մայրերն էին սպասում, թե ես իրենց ինչ պատմություն եմ ներկայացնելու, թե ավելի սրտադրոփ ես էի սպասում, որ արժանանան նրանց հավանությանը։ Ուզում եմ նշել, որ կան պատմվածքներ, որոնք շատ հեշտ են գրվել, և կան պատմվածքներ, որոնք գրվել են շատ դժվար, երբեմն տղաների լուսանկարներն են ինձ օգնել, և ես նրանցից ուժ եմ խնդրել։ Ես նաև երազներ եմ տեսել տղաներից, միայն մեկը կպատմեմ, որը շատ է տպավորվել, զանգ եմ ստանում հեռախոսից, և իհարկե չեմ կարողանում հասկանամ, համարը ինձ ծանոթ է, թե ծանոթ չէ, պատասխանում եմ, և իմ ալո-ալոին հնչում է երիտասարդ տղայի մի ձայն, և ասում եմ, ով է, իսկ ձայնը պատասխանում է, դու գրում ես իմ մասին ու չգիտես ես ով եմ։ Էլի շատ պատմություններ կան երազների հետ կապված, ու կարծես ես զգում էի, որ տղաները իմ այս աշխատանքը օրհնում են, և դրանից ելնելով ես ինձ ավելի թևավորված և ուժեղ էի զգում։ Դե ինչ, դիմավորենք Լիլիթ Մովսիսյանին, անշուշտ ինքն էլ ունի ասելու խոսք։ Ամրեց։ Գրքի լույսը ծայման գործում շատ
կարևոր դերակատարում է ունեցել գրաֆիկ դիզայներ Սոֆիա Խոստեղյանը։ Այսպիսի համբերություն, այսպիսի նվիրվածություն, այսպիսի ճաշակ ուսեր դեպի իր աշխատանքը ես շատ քիչ մարդկանց եմ ճանաչում և ճիշտ ինքը խոսել շատ չի սիրում, բայց ես ուզում եմ, որ դուք իրեն էլ ճանաչեք։ Սոֆիա ջան, հրավիրում եմ բեմ։ Էջադրողը և տեխնիկական խմբագիրը եղել է իմ կոլեգան, գործընկերը, մասնագիտության պատմաբան Գուրգեն Մուրադյանը։ Բայց քանի որ մենք նախորդ տարի ունեցանք ևս մեկ պատերազմ, կորոնավիրուսը, նրա համար այսքան սպասված օրը այսօր ինքը չկարողացավ լինել այստեղ։ Գրքի էջադրողը եղել է Գուրգեն Մուրադյանը, ով ևս շատ կարևոր գործ է կատարել։ Որպեսի հասկանանք ինչ աշխատանք, մոտ 20 օր գիրքս եղել է իր ձեռքի տակ։ Եվ հաջորդ մարդը, որ ինքը ցանկանայի դարձյալ խոսք հանձնել, գիտեմ, որ դրանից հետո ինքը ինձ հետ կարող է ընդհանրապես չխոսել, որ ես իրան այստեղ խոսեցնեմ, որովհետև ինքը վատառող չէ և այսօրվա ուզմունքն էլ իր դերը կատարել է, բայց այս երաշտական գեղեցիկ համարները, այս ամբողջ կազմակերպվածությունը, բեմի հետ կապված ցանկացած հարց, սցենարի հետ կապված ցանկացած հարցում իմ կողքին է եղել իմ կոլեգան, իմ գործընկերը, Ասիա Սեյրանյանը, մասնագիտության ռեժիսոր։ Եթե կցանկանաս, մի քանի խոսք կխնդրեմ խոսել։ Զինվորների, մեր ողջ, բայց ոչ առողջ հերոսացած եղբայրների, հայրերի առջև, ձեր առջև հարգելի ծնողներ, քույրեր և քույրեր, միայն մի բան եմ ուզում ասել, մենք պետք է վերանայենք մեր ապրելակերպը, մեր կեսակերպը, մեր աշխարհայացքը, պետք է լինենք հայ, մաքրամաքուր հայ, ու պետք է վառ պահենք մեր հերոսացած տղաների անունը, որովհետև մենք հիմա այստեղ ենք, որովհետև նրանք հիմա այստեղ չեն, որովհետև մենք հիմա այստեղ խոսում ենք, որովհետև նրանք պայքարեցին, որպեսզի մենք կարողանանք հայերեն խոսել, իրոք հայերեն խոսել, մաքրամաքուր հայերեն խոսել։ Խոնարհվում եմ բոլորի առջև, շնորհակալ եմ բոլորիցդ, ևս մեկ անգամ խոնարհում ու խնկարկում։ Գրքի առաջաբանի հեղինակը մասնագիտության դարձյալ պատմաբան է, Արայիկ Մկրտումյանը։ Ես մի փոքր ավելի շուտ եմ եղել կուլիսներում և չեմ տեսել, եթե Արայիկ Մկրտումյանը բեմում է, ես ևս իրեն կխնդրեմ մի քանի խոսք ներկայացնել։ Արայիկը մասնագիտության պատմաբան է և դրա հետ մեկտեղ նաև գրող։ Ես իհարկե առաջաբան եմ գրելու այդ պահը կարող էի հանձնարարել շատ-շատերին, բայց ծանոթ լինելով Արայիկ Մկրտումյանի գրչին հասկացա, որ հենց ինքը պետք է լինի առաջաբանի հեղինակը, շատ գեղեցիկ լուսավոր և խորհուրդներով ու գաղափարներով լեցուն առաջաբան է եղել, խնդրում եմ դեր ապայման կկարդակ նախքան պատմություններին անցնելը։ Շնորհակալ եմ Արայիկ ջան, որ այստեղ ես, և շնորհակալ եմ նաև նրա համար, որ չմերժեցիր առաջաբանը գրելու իմ խնդրանքը։ Ողջունում եմ բոլորներին։
Սոնդրին, նախ Սոնդր ջան, շնորհավորում եմ ես քո տանջանքի հաջող ավարտի հետ կապված։ Մի այսպեսի բան ասեմ, ես ինքը շատ էի զարմացել, որ այդ օրերին գիրք գրելու տրամադրություն կար ընդհանրապես, հաշվի առնելով մեր բոլորի վիճակը։ Ապրել, հարմարվել, ընդունել այդ իրականությունը ու փորձել գրել նշանակում էր կրկնակի բարդության տակ հայտնվել, կրկնակի պատասխանատվություն վերցնել։ Բայց ամեն դեպքում Սոնան կարողացել է դա անի ու այն ինչ որ արվեց այդ օրերին ցույց է տալիս, որ իրավունք չունենք գոնե կես վայրկյան մոռանալ կամ ավելի թեթև վերաբերվել այն օրերին, ինչ որ ունեցել ենք, որովհետև պահ կար, ես չգիտեի, թե իմ զոհված ընկերներից որ մեկի շիրիմին այդ պահին գնամ, որ մեկի թարման այդ օրը գնամ կամ թողամ մյուս օրվան։ Մենք անցել ենք դժոխքի միջոցով, միջով ուղղակի ֆիզիկապես ոչ բոլորիս է դա դիպել, ընդամենը այդ տարբերությունը։ Ու հուսում եմ, որ մենք այսքանից հետո կկարողանանք մեր հայրենիքը այն վիճակում պահել, որ երբեք այս թեմայով մենք ոչ գրելու, ոչ երգելու առիթ չունենանք։ Շնորհակալություն։